փողոցում անունս հանել էին, հարս աղջկան տարել են, աղջիկ չի եղել, հետ են բերել։ Ես արս գալիս էր տուն, դոշիցս բռնում էր, ինձի թափ էր տալել, լսի, գիտես, ինչ կա, էսի քո հոր տունը չի, էսի ուրիշի տունն ա։ Ես արս թեթում էր ինձի, ինձ օրը արև չէր տալիս, ինք իրա հորից վախենում էր, իրա հերը անդադար իրան ծեծում էր, արաղ առել էր, երեխու բենին էր պահել, ասեց դե բատ տղամարդա, պտի խմի, որ մեծանա, որ մարդ դառնա, երեխես խեղտվում էր։ Ինքը ոտաբոպի, ձմեր, երեխեն գիրկը, մամա հասեք, ասեց տապորն առել անգելա իմ հետևից։ Քայլեր դեպի փակուղի դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։